Շարունակում ենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասլանյանը Երաբլուրում լրագրողների հետ զրույցում նաև անդրադարձել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, նշել թե Հայաստանը դեռ դուրս չի եկել հապկից, իսկ թե ինչի կհանգեցնի հապկից դուրս գալը, գաղտնիք է, նշել է գեներալ-մայորը։ Մենք դեռևս հապկից դուրս եկած չենք, իսկ հապկից դուրս գալը թե ինչին կհանգեցնի, այդ հարցը նույնպես գաղտնիք է, պարոնակ։ Անվտանգության միջոց մեր դաշնակից պետությունները ունեն, ես հասկանում եմ, մենք հապկից դեռևս դուրս եկած չենք եւ ձեր հարցի շարունակությունը գաղտնիք է, պարոնակ, իմ մեջ։ Քաղաք պայմանագրի վարչության անդամ Սասուն Միքայելյանն էլ անդրադարձել է ռուսական կողմի քաղաքականությանը։ Ռուսները նարկոզը տվել 6 տարի է մեզ փրթում են, պատկերավոր նկարագրել է Միքայելյանը։ Եվ այս տարիների ընթացքում պատերազմից հետո մենք լինելով հապկի անդամ, մեր համար ինչ արին։ Նորկոս տվել են 6 տարի մեզի պարտում են ռուսները։ Այսօր էլի բան եք անում, այսօր ձեզ էլ են ոնց որ ասած պարզ ապացույց, որ մեր երկրի 3 նախագահ այսօր գերավարված են թշնամու կողմից եւ այդ տարածաշրջանի խաղապահ ուժեր են, հռուսական ուժեր են, խաղապահ ուժեն ինչ պիտանի։ Սամոն այսինքն ոնց որ ասած, եթե հայն ասնենքում պտեն, եթե թուրքն ասնենքում պտի խփի։ Եվ դուք վեր ասում եք այսօր Ղարաբաղի կարգավիճակումը, ես իմ ուսը երբեք չեմ կդրել, ժամանակը գա, գովենի բարս կմնա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան նորերս չէր բացառել, որ Հայաստանը կարող է նաև դե յուրե սառեցնել անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Արձանագրելով, որ 2023 թվականն էլ անցավ, ոչինչ չփոխվեց, վարչապետ Փաշինյանը ըստ էության խոստովանում է, որ Հայաստանի խոստումներ են տրվել ՀԱՊԿ քաղաքականության փոփոխության վերաբերյալ, սակայն ՀԱՊԿ-ի եւ այդ կառույցի առաջին ջութակ Ռուսաստանի քաղաքականությունը ավելի հայատյաց է դարձել, եւ դրա գագաթնակետն էլ Արցախի հայաթափումն էր ռուս խաղաղապաների աչքի առաջ նրանց մասնակցությամբ։ Ըստ վարչապետի, ՀԱՊԿ-ը փոխանակ կատարելու Հայաստանի հանդեպ իր պարտավորությունները ընդհակառակը անվտանգային խնդիրներ է առաջացնում Հայաստանի համար։ Մենք տները կետ կազմակերպության լիարժեք անդամ ենք։ Եթե մենք կազմակերպության լիարժեք անդամ ենք եւ կազմակերպությունում հանկարծ որևէ պատճառով մեր ձայնը չի լսվում, նշանակում է մենք բան չենք, կներեք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդ չենք կամ հյուր չենք, որ բողոքենք։ Մենք կազմակերպության լիիրավ եւ լիարժեք անդամ ենք, ընդ որում հիմնադիր անդամ ենք։ Բայց եթե կազմակերպությունը էլի է ման, ես այս ամբյոնից ասել եմ, որ ելույթ ունենալով ընդ որում, ոչ թե հարց ու պատասխան, եթե չեմ, լավ կարող ասխալվեմ, բայց ասել եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը փոխանակ կատարելու Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները անվտանգային ոլորտում դիմակայելու ընդհակառակը անվտանգային խնդիրներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար։ Եվ այդ դիրքորոշումը ես այո ուղիղ ասում եմ, որ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Հետևաբար այս հանգամանքի բերումով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ի հեճուկը սեփական պարտավորությունների, որ պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատմամբ համարժեք դիրքորոշում եւ պատասխան, անում է ուղիղ հակառակը։ Եվ հիմա մենք դեֆակտո սառեցրել ենք, եւ եթե այս պրոցեսը շարունակվի, դե յուրը էլ պետք է սառեցնենք, բայց ինչ անենք ուրիշ։ Խոսանը խոսում ենք, էս էլ է խոսակցության մաս։ Էս էլ է խոսակցության մաս։ Հայկական կողմի հայտարարություններին Ռուսաստանը պատասխանել է անթաքույց սպառնալիքներով։ Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, անդրադառնալով ՀԱՊԿ վերաբերյալ Հայաստանի վարչապետի հայտարարություններին, բավականին թափանցիկ ակնարկեց, որ Հայաստանը չի կարող դուրս գալ ՀԱՊԿ-ից, բայց մնալ ԵԱՏՄ-ում։ Այլ կերպ ասած, ըստ Լավրովի, Հայաստանը չի կարող ՀԱՊԿ առանջությամբ դիքավորումով իր համար լուծել քաղաքական խնդիրներ, իսկ ԵԱՏՄ-ը գծով շարունակելով աշխատանքը ինտեգրացիոն նախագծում ստանալ տնտեսական էֆեկտ։ Организация договора коллективной безопасности бросила Армению в беде тоже не соответствует действительности. Когда организация ОДКБ
в ответ на просьбу Еревана направила свою миссию экспертов для изучения ситуации на месте, и она вернулась и предложила развернуть на армянской территории, на границе с Азербайджаном, миссию наблюдателей, миротворческую миссию наблюдателей. И мы на встрече министров иностранных дел ОДКБ в Ереване осенью 22 года, накануне саммита ОДКБ, согласовали текстуально, дословно, до последней запятой, текст мандата миротворцев ОДКБ на армянской территории. Он был согласован. И мы до позднего вечера мы этим занимались, все подтвердили, что документ готов. Утром он был представлен на утверждение саммита ОДКБ глав государств, как согласованный документ по линии Министерства иностранных дел и Министерства обороны. Все были за, но Никол Ваваевич Пашинян, будучи председателем того заседания саммита ОДКБ, сказал, что он не устраивает Ереван этот документ, потому что ОДКБ не выступило с резким осуждением действий Азербайджана. Примерно в те же сроки Евросоюз предложил своих наблюдателей разместить в Армении. И Никол Иванович Пашинян согласился незамедлительно, хотя Евросоюз ни разу не осудил Азербайджан. Когда мы спросили, а почему такое разное отношение, нам сказали, ну вы же союзники, вы же обязаны осудить, а те не союзники, им можно не осуждать. Вот такие у меня ощущения от тех разговоров. Я могу много дополнительных примеров привести, но мне кажется, что армянское руководство решило сделать ставку на внерегиональные страны, которые обхаживают Ереван, которые обещают Еревану помочь во всех бедах, лишь бы только Армения порвала отношения с Россией и с теми интеграционными структурами, которые созданы в нашем общем регионе. Лаврова нашел, что спасум энвор Еревана верчнакан ворошум ккаяцни, хапкин ир маснакцутян верабедял. Русастана хетевуме Хайстани рекаварутян хайтарутюмнерин, ев хетевутюмнер кани сепакан горцнакан кайлере планаворелис, асалеш Лаврова. Ну вот видите, в Армении почему-то считают, что нужно жизнь свою выстраивать не в сотрудничестве с ближайшими соседями и исторически солидарными с тобой народами, а с теми, кто выступает против твоих друзей. Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտնել էր, թե հապկից դուրս գալու այսօր Հայաստանի օրակարգում հարց չկա։ Մենք հապկի վերաբերյալ բազմիցս արտահայտել ենք մեր դիրքորոշումները եւ մասնավորապես հապկի անգործության վերաբերյալ, երբ Հայաստանը քանիցս ենթարկվել է հարցակման Հայաստանի ինքնիշխան տարածքը եւ ՀԱՊԿ-ը որպես այդպիսին անգործություն է ցուցաբերել եւ չի կատարել իր պայմանագրային պարտավորությունները եւ շարունակում ենք պատե առիթների ժամանակ ՀԱՊԿ-ի անգործության վերաբերյալ մեր դիրքորոշումները հայտնել եւ ըստ էության վարչապետն էլ վերջերս հայտարարեց որ ըստ էության սառեցված է մեր գործունեությունը ՀԱՊԿ-ում ըստ էության սառեցվածը, այսպես ասած, իրավաբանական կատեգորիա չի։ Նման հարց դուրս գալ հապկից, Լավրովը հարցնում է, պատասխանը կա թե չկա։ Այս պահին չկա։ Նման հարց մեր օրակարգում չկա։ Այս պահին չկա։ Չկա։ Շատ լավ, ցավում ենք, որը չի նշանակում, որ մենք դեյուրը որևէ պահին նաև դեյուրը չենք սառեցնի կամ այսինքն հարցերը, որոնք որ մենք դրել ենք, մնացել են անպատասխան։ Եվ այդ հարցերը նորից պատեհ առիթների ժամանակ կրկին սկսում են քննարկման առարկա դառնալ եւ մեր հանրությունը եւս այդ լեգիտիմ պահանջը մեր առջև դնում է։
Կոնջորյանի խոսքով ստացվում է, որ մեր պետության շահերի սպասարկումը անպայման մեկնաբանվում է որպես այլ պետությունների դեմ տարվող քաղաքականություն։ Դա մեզ դնում է հակադրության ռեժիմի մեջ և չի թողնում, որ զարգանանք։ Մի հանրապետության ղեկավարությունը վարում է Հայաստանի Հանրապետության պետական շահերը հետապնդելու քաղաքականություն, Հայաստանի ինքնիշխան սուվերեն շահերը սպասարկելու քաղաքականություն, և այն, որ կարող են որոշ գործընկերներ Հայաստանի շահերի սպասարկումը համարել հակադրություն իրենց, դա բոլորովին այլ մտադրությունների մասին է խոսում, որը մեր դաշտում չէ։ Մենք սպասարկում ենք մեր պետության շահերը, և մենք փնտրում ենք հնարավոր բոլոր տարբերակները, որպեսզի այնտեղ, որտեղ որ մեր գործընկերները, դաշնակիցները չեն կարողանում և չեն իրացնում, չեն իրականացնում իրենց պայմանագրային պարտավորությունները, կարողանանք այնպես անել, որ մենք գտնենք ալենտրանքներ մեր անվտանգությունն ապահովելու համար։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարի խոսքով Ռուսաստանի դեպքում գործում է «Եղիր ինձ հետ, թե չէ ես քեզ կպատժեմ»։ Այդ տրամաբանությունն էլ հայաստանյան 5-րդ շարասյան ներկայացուցիչները ակտիվորեն փորձում են տարածել։ Եվ 5-րդ Շարասյան մասին Նիկոլ Փաշինյանի օրոք պատերազմի թեժ օրերին մեկ ամիս ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ աշխատած և ծառայության պետի պարտականություններ է կատարած Միքայել Համբարձումյանը սրտնեղել է, որ Հայաստանում հակառուսական տրամադրություններ կան։ Ռուսաստանի շահերի պաշտպան Համբարձումյանը պնդել է, թե մոլորակի վրա չկա ուրիշ այլ երկիր, որը 44-օրյա պատերազմի ընթացքում ռազմաքաղաքական իր հնարավորություններով Հայաստանի համար ավելին արած լինի, քան Ռուսաստանը։ Նրա պնդմամբ պատերազմի ընթացքում Սյունիքում ռուսական զորքերի տեղակայումը զսպող ուժ է եղել հակառակորդի համար, Հայաստանն էլ վստահ է եղել կողքին հզոր դաշնակիցունի։ Չի կարելի ապերախտ լինել առանձին դեպքերում, դա նմանվում է դավաճանության, գրել է Համբարձումյանը։ Թե ինչպես է Ռուսաստանը կատարել իր պարտականությունները, թե պատերազմի ժամանակ, թե դրանից հետո ընդհուպ Արցախը հայաթափելն ու Հայաստանի գոյությանը սպառնալը հայտնի է յուրաքանչյուրին, իսկ Ռուսաստանին երախտապարտ կարող են լինել նրա գործակալները։ Այստեղ ընդամենը մեկ հարց կարելի էր տալ գործող իշխանություններին. Ինչու է պատերազմի ժամանակ նման անձը զբաղեցրել առանցքային պաշտոններից մեկը։ Իդեպ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը հայտարել է, թե Ռուսաստանի ղեկավարությունը կոշտ ռետորաբանության օգտագործմամբ ապակայունացնում է իրավիճակը տարածաշրջանում։ Մեկնաբանելով Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունները, որ Մոսկվան կոշտացնում է ռետորաբանությունը Մոլդովայի և Հայաստանի նկատմամբ, վերջինիս մեղադրելով Արևմուտքի հետ հարաբերությունների ջերմացման համար ու խոստանալով պատասխան տալ դրան, Միլլերը նշել է, թե Ռուսաստանի շատ հարևաններ մտահոգված են սպառնալից ռետորաբանությամբ և գործողություններով, որոնք Ռուսաստանի կառավարությունը կրկին ու կրկին ցույց է տալիս, որ պատրաստ է ձեռնարկել իր հարևանների դեմ։